Արևսի սիրելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, դուք լսում եք ռադիո առողջարան հաղորդումը, տաղավարում աշխատում է Տաթև Արաքելյանը։ Մեր այսօրվա հաղորդման ընթացքում հյուրընկալել եմ Էրոդեն ստոմատոլոգիական կլինիկայի տնօրեն Մուրազ Գրիգորյանին։ Շնորհակալ եմ շատ այստեղ լինելու համար եւ այսօրվա մեր հաղորդման ընթացքում ես ուզում եմ դուք շեշտադրեք այն բոլոր կարևոր առանձնահատկություններն ու առավելությունները, որոնցով ոշտված է ձեր ստոմատոլոգիական կլինիկան։ Շնորհակալ եմ հրավերի համար, բարև ձեզ։ Էրոդեն ստոմատոլոգիական կլինիկան հիմնադրվել է 2005 թվականին։ Մեր նշանաբանն է աշխատել միշտ որակյալ, հետ չընկնել առօրյայից, հետ չընկնել աշխարհում բոլոր նորություններից, որը կա ստոմատոլոգիայում։ Եվ փառք Աստծո հաջողվել է այսօր Երևանում ունենք կլինիկա, որը հագեցած է բոլոր գերժամանակակից տեխնիկաներով, որը հնարավորություն է տալիս մատուցել որակյալ, ավելի արագ, ավելի լավ ծառայություններ ստոմատոլոգիայի ոլորտում։ Կլինիկան հագեցված է թվային բոլոր տեխնոլոգիաներով, տոմոգրաֆիայով, CareStream, որը հնարավորություն է տալիս նույն պահին դիագնոստիկա անել, ամբողջ հասկանալ ամբողջ խնդիրները։ Հագեցած է CRX համակարգով, որը հնարավորություն է տալիս մեկ այցելության ընթացքում ունենալ գեղեցիկ ժպիտ, հոլիվուդյան ժպիտ, որ ասում են, ցանկալի ժպիտ, քանի որ ամբողջը պատրաստվում է կլինիկայի հենց սահմաններում, հաճախորդը ստիպված չի լինում մի քանի անգամ հաճախել կլինիկա կամ գնալ հետո գալ կամ լրացուցիչ ինչ-որ խնդիրներ առաջանա։ Եվ ամենակարևորը, այդ ամեն ինչը արվում է միկրոսկոպի տակ, կլինիկան նոր ձեռք է բերել ցայս միկրոսկոպը, աշխարհահռչակ ցայսը, որը հենց ամեն ինչ ասում է իր անունը։ Այսինքն հենց դրանով մենք ապահովում ենք եւ որակ, եւ երաշխավորում ենք մեր աշխատանքի որակը, եւ փորձում ենք ոչ մեկին չթողնել առանց գեղեցիկ ժպիտի։ Այսինքն ցանկությունը մեզանից, աշխատանքը եւ արդյունքը ձեզանից։ Այո, կարելի է ասել։ Լավ, դուք նշեցիք, որ մեկ օրվա ընթացքում, հա մեկ այցի ընթացքում մենք կարող ենք ունենալ ցանկալի ժպիտ, գեղեցիկ ժպիտ, իսկ բոլորս էլ գիտենք, որ չկա որևէ հագուստ, չկա որևէ սանրվածք, որևէ տեսակի արթուզարդ, որը կարող է այդքան գեղեցկացնել մարդուն, որքան գեղեցիկ ժպիտը։ Եվ այ հիմա մեր բոլոր ռադիոսողներին կհետաքրքրի այդ ինչպես կարելի է, երբ նախկինում 1 տարի էր պահանջվում ծրմռված կծվածքի դեպքում կամ որևէ այլ խնդրի դեպքում ունենալ իսկապես ցանկալի արդյունք, այսօր մենք կարող ենք մեկ այցի շրջանակներում արդեն ունենալ այդքան սպասելի, այդքան երազելի անկաշկած ժպիտը։ Խնդրեմ մի փոքր փակագծերը բացեք եւ ներկայացրեք այն տեխնոլոգիան, որով դուք եք աշխատում։ Խոսքը գնում է ցերեկ տեխնոլոգիայի մասին, որը հնարավորություն է տալիս մեկ այցի ընթացքում ունենալ գեղեցիկ ատամնաշար։ Նախկինում, երբ որ հաճախորդը ստիպված է լինում ահագին մշակել իր ատամները, տաշել, հիմա դա արվում է մի քիչ առաջ ասեցի նորից միկրոսկոպի տակ, որը բացառում է այդ անխնա վերաբերմունքը ատամները տաշելու ժամանակ։ Այսինքն ամենակիչ ինվազիվ տարբերակով մշակվում է ձեր ատամը, այնուհետև երկրորդ ամենատհաճ պրոցեդուրան, որի ժամանակ որ հաճախորդները միշտ գանգատվում էին, դա չափս վերցնելն էր, հիմա չկա չափս վերցնելու այդ էտապը։ Ուղղակի սկանավորվում է բերանի խորոչում ձեր ատամները, դրանից հետո նույնիսկ մեր հաճախորդները իրենք են հաճույքով մասնակցում իրենց վինիրների կամ իրենց ատամների պատրաստման ամբողջ ընթացքին։ Դե իրականում այդ ամբողջ աշխատանքը անում ենք ոչ թե մենք կամ մարդը, այսինքն մարդկային ֆակտորը դա չկա։ Հիմնականում արվում է համակարգչի միջոցով ու տեխնիկան ինքը արդեն պատրաստում է վինիրները։ Նույնիսկ հաճախորդները իրենք հաճույքով նայում են, նույնիսկ նկարում են, ուղարկում են իրենց ընկերներին ցույց տալու համար, եւ մեկ ժամ, ժամուկեսի ընթացքում դուք կարող եք ունենալ ձեր սպասված արդյունքը։ Իսկ կան արդյոք որոշակի հակացություններ կամ տարիքային որոշակի սահմանափակումներ, որոնց դեպքում այ որքան էլ ցանկանանք հնարավոր չի լինի դիմել այս մեթոդին։ Կան որոշակի սահմանափակումներ, ինչպես բոլոր բուժման process-ների հետ կախված, այս դեպքում էլ հնարավոր են որոշակի սահմանափակումներ, երբ որ կա կծվածքի խնդիր, լուրջ խնդիր, որոնց ընթացքում հնարավոր չի վինիրը տեղադրել կամ չափից ավելի թեքված ատամներ, որոնք միայն օրթոդոնտիկ եղանակով կարող են բուժվել,
Ամեն դեպքում դա ինդիվիդուալ է, ուղղակի ցանկացած դեպքում պետք է նայվի։ Գրագետը բժշկի։ Այո, այո, պետք է նայվի, նոր դրանից հետո որոշվի հնարավոր է, թե հնարավոր չէ։ Նու հիմնականում ինքը համարյա 90% դեպքերում միշտ հնարավոր է լինում ստանալ լիարժեք արդյունք։ Դե այսօր բժշկությունը կարծես թե հնարավորինս աշխատում է այնպես դասավորել, կարգավորել աշխատանքը, որ այդ հակացությունների ցուցակը հնարավորինս փոքր լինի եւ ստոմատոլոգիան։ Ես համաձայն եմ, ստոմատոլոգիան էլ նույն ձևով ստոմատոլոգիան վերջի արագ զարգացող ճյուղերից մեկն է։ Վերջի մի քանի տարում ինքը շատ մեծ քայլերով զարգանում է, շատ մեծ քայլերով։ Ու բոլորը ձգտում են, որ հետ չընկնեն։ Մեր երկիրը իսկապես կարող ենք չարձանագրել, որ բոլոր հնարավոր տարբերակներով համաչափ է քայլում։ Այո, այո, մեր երկրում նույնիսկ զարգանում է ստոմատոլոգիական ቱրիզմը։ Մարդիկ գալիս են արտասահմանից, Ռուսաստանից, հանգստանում են, այստեղ վայելում են Հայաստանը։ Օգտակար հաճելին համադրում են։ Այո, ու ունենում են իրենց ատամները, ուշադրով վերադառնում են իրենց մոտ։ Այն նշեցիք, որ հա ստոմատոլոգիայի ստոմատոլոգիայի ոլորտում բավականին արդեն զարգացող ճյուղ է համարվում, եւ այն մեթոդը, որը որ դուք եք ներկայացնում, որը որ Էրոդենտն է ներկայացնում, իսկապես մենք կարող ենք վստահաբար նշել, որ սա աշխարհում, եվրոպական երկրներում, Մոսկվայում բավական թանկ հաճույք կարող է համարվել։ Այո, ինքը։ Սա եւս հանգամանք է, որ կանչենք դեպի մեզ, կանչենք դեպի կլինիկա այն բոլոր մարդկանց, ովքեր ունեն խնդիրներ, բայց նաև ուզում են հնարավորինս քիչ ծախսեր անել։ Այո, միանշանակ ինքը այս տեխնոլոգիան արտասահմանում, թեկուզ Ռուսաստանում ինքը բավականին թանկ է, չնայած Ռուսաստանում մի փոքր ավելի մատչելի կարա լինի, քան Ամերիկայի Միացյալ Նահանգներում կամ Եվրոպայում, բայց ամեն դեպքում ինքը էլի թանկ է համեմատած Հայաստանի։ Դրա համար իրենք բոլորը, ով հնարավորություն ունի, օգտագործում է այդ շանսը եւ հանգստանալու եւ ատամները կարգավորելու համար։ Իսկ մեր մոտ աղին մաչելի է եւ ոչ միայն դա, այլ ընդհանուր ծառայությունները ստոմատոլոգիական մեր մոտ շատ բարձրորակ ընդհանրապես Հայաստանի, ամբողջ Հայաստանի մասշտաբով։ Ես կարող եմ ասել, որ Հայաստանի բժիշկները լավագույններից մեկն է։ Այո, եթե լավագույնները չեն, գոնե լավագույններից են։ Որովհետև բոլորը պայքարում են այսօր, բոլորը մեծ ներդրումներ են անում ու փորձում են, ոչ մեկ փորձում են հետ չընկնել։ Իսկ բոլորն էլ համարյա լավն են։ Դե բացառությունները միշտ կան, հնարավորինս աշխատենք բացառությունները քիչ լինեն։ Եթե նորից վերադառնանք մեթոդին, հա, ես խնդրում եմ ձեզ մի փոքր ճակերտները բացված ներկայացնենք մեր ռադիոլսողներին, թե ինչպես է կատարվում աշխատանքը։ Ես ունեմ խնդիրներ, հա, ունեմ ոչ այնքան գեղեցիկ ատամներ, բայց ուզում եմ հնարավորինս արագ դրանցից ազատվել, ունենալ գեղեցիկ շպիտ։ Որոշումս կա, այցը դեպի կլինիկա կա, հաջորդիվ ինչ է կատարվում, այդ մի քանի ժամում ինչ է լինում պացիենտի հետ։ Եթե հաճախորդը որոշեց, որ մենք պետք է աշխատենք, մանրամասը իրեն ներկայացվում է, արվում են նախնական նկարները, բոլորը ֆիքսվում է մեր մոտ։ Դրանից հետո մոտավոր մենք բացատրում ենք, ինչքան ժամանակ կտևի, ինչ աշխատանք պետք է արվի, կատարում ենք բոլոր աշխատանքները։ Մի քիչ առաջ էլ ասեցի, շեշտեցի, որ ինքը երկարատև չի, այսինքն մի քանի օր կամ մի քանի այցելության կարիք չկա։ Մի փոքր մշակվում են ձեր ատամները, երբեմն նույնիսկ կարող է դրա անհրաժեշտությունը չլինի, բացառիկ դեպքերում, որ մի փոքր ավելի շատ կարող ես մշակել, եթե ինքը խիստ թեկություն ունի կամ աղեղից դուրս է։ Դրանից հետո ինքը հանգստանում է այդ պատրաստման ընթացքում կամ մասնակցում է հենց այդ պրոցեդուրային, որտեղ մեր մոտ ամեն ինչը արվում է կլինիկայում ու ինքը բաց է։ Իսկ ինքը կարող է ասել իր առաջարկները, մենք անպայման քննարկում ենք համակարգչի վրա ստանալով արդյունքը, մենք քննարկում ենք տեսքը, գույնը, ինչը որ ինքը դուր չի գա իրեն կամ առաջարկի փոխել, մենք մեծ սիրով կփոխենք, կարգավորենք, երբ որ ինքը կհամաձայնվի, արդեն պրոցեսը տեղափոխվում է մյուս սարքի վրա, որը սկսում է աշխատել ու պատրաստել ձեր ատամները։ Յուրաքանչյուր վինիլի պատրաստելը կտևի 8-ից 10 րոպե։ Դուք չեք հասցնի նույնիսկ։ Մի փոքր զարմանալի է, մի փոքր այսպես ֆանտազիայից դուրս է։ Չէ, ֆանտազիայից դուրս չի, պարզապես դուք մինչև մի բաժակ սուրճ խմեք, մի վինիլը ինքը կպատրաստի արդեն։
Ու ամենակարևորը, որ ենթադրենք չկա այդ մարդկային ֆակտորը։ Այո, մարդկային գործոնը կարող է։ Այսինքն, հա, դու ստանում ես ստանդարտ նյութը, բլոկը, որից որ պատրաստվում է վինիլը։ Իսկ ոչ մեկ չի կարա ասի, չգիտեմ, տեխնիկա տրամադրություն չուներ, լավ չսարքեց կամ այսինքն սխալվելու վերջնական արդյունքը ոչ այնքան ցանկալի լինելու հնարավորությունը գրեթե զրո է հասցված։ Ու գրեթե զրո է հասցված ու ամենակարևորը, եթե նույնիսկ օրինակի համար ինչ-ինչ պատճառներով համակարգչի վրա տեսածը ու արդյունքում պատրաստվածը ինչ որ բան, եթե շտկելու կլինի կամ դուր չգա հաճախորդին կամ ինչ որ բան, մենք միշտ հնարավորություն ունենք նորից ուղել երկրորդը պատրաստել, եթե կլինի տենց հարց, չնայած սովորաբար այսքան ժամանակ չենք ունեցել տենց խնդիր, բայց եթե լինի, որովհետև մենք ենք անում հենց մեր մոտ, այսքան կարիք չկա ինչ-որ մեկին խնդրելու, նորից վերանայելու, նորից այո լավ, հիմնականում երբ որևէ միջամտության է դիմում մարդը բժշկական, առաջին հարցը բացի արդյունքից, հա, վերականգնողական շրջանն է լինում, երբեմն դրանից են հենց խուսափում մարդիկ։ Այ ես ուզում եմ խոսենք այս մասին, հա, տեղադրեցինք, արդյունքը էսթետիկ առումով գոհացուցիչ է պացիենտի համար, նա գնում է արդեն տուն։ Հաջորդիվ որոշակի օրեն հնարավոր կան արդյոք հակացություններ կամ կան արդյոք սահմանափակումներ, որոշակի ցուցումներ, որոնցով պիտի առաջնորդվի գոնե որոշ ժամանակ այդ արդեն գեղեցիկ ժպիտը պահելու համար, կամ հատուկ խնամք պետք է։ Հատուկ ինչ որ խնամք կամ խիստ սահմանափակումներ ձեզ ոչ մեկ չի ասի, որովհետև ինչը որ կարող եք անել ձեր ատամներով, կարող եք անել նաև այս կոնստրուկցիաներով։ Ինչ որ խիստ սահմանափակում կամ եթե դուք ունեք տեղադրված ատամներ, ձեզ զգուշացնում են ինչ որ մանր բաներ, որպեսզի դուք զգուշ լինեք այդ հարցերում։ Վինիլների դեպքում էլ շատ մանր, ոչ թե հակացություն դաժե կարելի ասել, այլ ուղղակի զգուշացումներ, զգուշացում է, որ կետային հարվածք չլինի, ենթադրենք արևածաղիկ մի քիչ կուսապեն օգտագործելուց։ Իսկ եթե նույնիսկ վինիլը, տեսական ատամների համար արևածաղիկ այնքան էլ ցանկալի չէ։ Դե ամեն դեպքում զգուշացում է, որ մանր սահմանափակումներ, որոնք ինչ որ խիստ տարբերություն չեն դնում, հա։ Իսկ տեղադրելուց հետո դուք հարց տվեցիք, ինչ խնդիրներ կարող են լինել ադապտացիայի կամ հարմարվելու, նրանք այնքան բարակ են, որ նույնիսկ դուք չեք էլ զգա, որ տեղադրված, այսինքն իրանք ձեզ որևիցե խնդիր չեն առաջացնի։ Դասական, երբ ատամեն տեղադրում, մի քանի օր, նույնիսկ երբեմն շապատներ, ցավեր, դիսկոմֆորտ խոսելու հետ կապված խնդիրները այս դեպքում բացառվում։ Չէ, վինիլների դեպքում բացառվում է, որովհետև վինիլները դրանք շատ բարակ են, էմալի սահմաններից բժշկը երբեք դուրս չի գալիս վինիլները պատրաստելուց, ու մի քիչ առաջ էլ շեշտեցի, որ արվում է միկրոսկոպի վերահսկողությամբ, իմիջայլոց մեր միկրոսկոպը հնարավորություն է տալիս online ռեժիմով, եթե դուք այդ պահին կուզենաք նայեք ձեր ամբողջ աշխատանքը, կամ հետո եթե դուք ուզենաք դիտեք ինչ արված, կամ նույնիսկ եթե ունեք ծանոթ ստոմատոլոգներ քննարկեք, կամ չգիտեմ, ուղղակի հասկանաք ինչ արվում, դուք կարող եք ունենալ այդ ամբողջ ինֆորմացիան ձեր մոտ թվային տարբերակով, այսինքն դուք նստեցիք կրեսլոյին, բերվեց միկրոսկոպը ձեր դեմքին մոտ աշխատելու համար, չվանջատել ամբողջը, հա, ձեր ամբողջ պրոցեդուրան ֆիքսվում է թվային տարբերակով, եթե դուք կուզեք մենք կարող ենք տալ ձեզ այդ ինֆորմացիան, կամ հետո դուք դիտեք այդ ինֆորմացիան, մարդիկ կա, որ գրեթե բացառվում է մեր հայկական սովորույթը, որ ասում են, այս ստոմատոլոգը ինձ այստեղ խաբեց, կամ ստոմատոլոգը սխալ աշխատանք արեց, ամբողջը պարս թափանցիկ ներկայացված է պացիենտին, ինչպես նշեցիք, նաև եթե կա ծանոթ ստոմատոլոգ, նաև նրա ձեր դիտակարգը կնվել։ Այո, դուք կարող եք տեսնել, ենթադրենք դուք մտաք կլինիկան, նկարվեց, հասարակ նկարը դուք տեսաք, խոսքը գնում է ոչ թե ենթադրենք վինիլների, այլ ուրիշ աշխատանքների մասին, ձեզ առաջարկում է, օրինակ ես ատամը փչանում է, պետքա պլոմբեք, ձեզ ցույց ենք տալիս, որ ինքը փչանում է, իսկապես փչանում է, եթե դուք տեսնում եք դա ռենգենի վրա, երբեմն ասում է բժիշկ, ես մի քիչ լավ չեմ հասկանում, ինձ ռենգենի վրա մի ցույց տուր, դու կարող ես այդ նույնը ցույց տալ միկրոսկոպով, հենց այդ նույն պահին ինքը տեսնի իր խնդիրը, ու երբեմն որ ցույց ես տալիս, ինքը չէր տեսնում բերանի խորություն, բայց հիմա որ տեսնում, ասում է, բա երբ պետք է անենք, բերեք արագ անենք, որ ինքը չփչանա։ Լիարժեք վստահության մտնոլորտ է, իսկ մենք բոլորս էլ գիտենք, որ երբ կա վստահություն, արդյունքը շատ ավելի լավն է։ Աշխատում ենք, որ ամեն ինչ լինի թափանցիկ, ամեն ինչ լինի
հիմնականում հաճախորդի համար, փորձում ենք, որ իրենց չնեղացնենք ոչ մի հարցով։ Գիտեք, հիմնականում բոլոր մեր հասարակության խավերի համար շատ հետաքրքիր է, կարևոր հարց է, գնային քաղաքականությունը։ Միանշանակ ես վստահ եմ, հիմա գնային որոշակի այդպես թվեր տալը դժվար կլինի, որտեղ գիտենք, որ խիստ սահման անհատական է, հա, յուրաքանչյուրի համար տարբեր ըստ խնդրի, ըստ պահանջի։ Բայց եթե այսպես գլոբալ նայենք, հա, արդյոք այդ ինձ համար իսկապես ցնցող, հա, տարբերակները, որոնք որ առաջարկում է Ռոդենտը, հասու է հասարակ քաղաքացունը ունի միջին աշխատավարձի չափ։ Պատկերացրեք, որ հասու է, որովհետև մենք նայելով շուկային, խոսքը արտասահմանի կամ Ռուսաստանի հետ համեմատելով չի, ուղղակի մենք համեմատում ենք այդ աշխատանքները, որոնք որ արվում են ընդհանուր շուկայում, մյուս պատամնաբուժաններ, մենք պահում ենք, կարելի ասել, ամենացածր մակարդակի վրա, որպեսզի երբեմն նույնիսկ մենք աշխատում ենք վնասով, երբեմն։ Ուղղակի մեր նպատակը, որ այդ տեխնոլոգիան աշխատի, որովհետև տեխնոլոգիան մենակ բերելով ու կլինիկայում տեղադրելով չի, նա պետք է աշխատի։ Նույնիսկ երբեմն գնում ենք նենց քայլերի, որ մենք վնաս կրելով, բայց փորձում ենք տարածել, փորձում ենք, որ ինքը աշխատի։ Ես կարծում եմ այն 14 աշխատանքային տարիները, որոնք կան, արդեն իսկ վկայում են, որ Ռոդենտին վստահում են, սիրում են, և նաև գնային քաղաքականությունը այնքան ճկուն է, որովհետև որ հաստատ դիմում, եթե չլինի պացիենտ, չլինի հիվանդ, չլինի հաճախորդ, չլինի նաև կլինիկան, ուստի այդ 15 տարիները արդեն քաջ վկաներն են։ Նո, ամեն դեպքում մենք շատ շնորհակալ ենք մեր հաճախորդներին, մեր հաճախորդները միշտ մեծ ամասամբ մեր հետ են, իրանք մեզ չեն դավաճանում, մեծ ամասամբ, ու կլինիկան 15 տարի է, բայց ես աշխատում եմ արդեն 25 տարուց ավել, 25 տարվա ընթացքում ես կարողացել եմ ձեռք բերել մեր այն խումբ հաճախորդները, որոնք միշտ հավատարիմ են, ու փորձում ենք խումբը լայնացնել, խումբը մեծացնել, ու շնորհակալ ենք բոլոր մեր հաճախորդներին, նույնիսկ նրանց, ովքեր կմիանան մեզ, մեր թիմին։ Բացի այն կարևոր, հա, առանձնահատկություններից, որոնք որ նշեցիք այլ կլինիկաների հետ, ես անկեղծ ասած այսքան ժամանակ ինչ հաղորդումը կա, բավական շատ կլինիկաների հետ աշխատել եմ, բայց այն առաջարկը, այն տեխնոլոգիան, որ դուք եք առաջարկում, դեռ ես չեմ հանդիպել։ Չեմ բացառում, որ կա, բայց գոնե ես չեմ հանդիպել։ Մի քանի տեղ կա։ Գուցե քիչ են։ Հա, քիչ են։ Նաև սա կարող է պատճառ լինել։ Բացի այդ կարևորից, նաև էլ ինչ ծառայություններ եմ ածում ձեր կլինիկան, և էլ ինչ հետաքրքիր առաջարկներ ունեք։ Կլինիկան մատուցում է համարյա բոլոր ծառայությունները, որոնք ստոմատոլոգիայում կան, որոնք մատուցվում են ստանդարտ կլինիկաներում, բացի օրթոդոնտիայից, մենք օրթոդոնտիա չենք անում։ Դե դուք այնպես բան եք առաջարկում։ Չէ, չէ, դե մեկը միսով փոխարինել չի կարելի, նա ունի իրացությունները, հակացությունները, սա իրացությունները, այսինքն օրթոդոնտիայով չենք զբաղվում, դա մեր պրոֆիլը չի, և մանկական չենք զբաղվում։ Մնացած բոլորը իմպլանտոլոգիա, հա, իմպլանտոլոգիա անում ենք, այ ցերեք համակարգով մենք կարող ենք մեկ օրվա մեջ տեղադրել իմպլանտը, ու դուք ունենաք ձեր ատամը, եթե իհարկե ցուցումները կա։ Այսինքն լինում է դեպքեր, որ հաճախորդը, հա, շատ է ուզում, որ ինքը ունենա մեկ օրվա ընթացքում վերջնական կոնստրուկցիան, տեսեք, շեշտում եմ վերջնական, բայց երբեմն դա հնարավոր չի լինում անել, ոսկորի վիճակը կամ իմպլանտը պետք է սերտաճի, բայց մեծամասամբ հաջողվում է մեկ օրվա ընթացքում։ Հիվանդի պացիենտի ֆունկցիոնալ այդ խնդիրները բացակայում են, և ինքը պատրաստ է ընդունելու, ձեր կողմից հնարավոր է մեկ օրվա ընթացքում։ Այո, մեր կողմից հնարավոր է մեկ օրվա ընթացքում տեղադրել և մեկ իմպլանտ ունենալ, և ատամները, և մեկ ատամը, և նույնիսկ եթե ամբողջ ծնոտի վրա ինքը չունի ատամներ, տեղադրել որոշակի քանակությամբ 4 կամ 6 իմպլանտ ու ունենալ օրվա վերջում իր ատամները։ Տեխնոլոգիան կոչվում է fast and fixed, կամ թեկուզ ասում են բոլորը 4-ի վրա, այդ տարբերակով են ասում։ Իսկ դուք տեղադրում եք առավոտյան գալիս եք կլինիկա, տեղադրում եք, երբեմն լինում է fast and fixed-ի տարբերակով, երբեմն ունենում են մի խումբ ատամներ, օրինակ կան մասնագիտություններ, որոնք միշտ կաշկանդում են մարդկանց, որ իրանք դիմեն ստոմատոլոգի, բայց այդ ատամները ֆունկցիոնալ չեն։ Այսինքն մարդը ենթադրենք շփվում է անընդհատ մարդկանց հետ, ունի 6-ից 7 ատամ,
որոնք արդեն էլ պահելու չեն, բայց ինքը չի կարող այդ ատամները հանել ու սպասել 3-4 ամիս, մինչև իր իմպլանտները կսերտաճեն։ Այդ դեպքում առաջարկում է fast and fix-ի տարբերակը, առավոտյան ինքը գալիս է կլինիկա, հեռացվում են ատամները, որոնք արդեն պիտանի չեն։ Տեղադրվում են իմպլանտները, ու մեր տեխնիկները նույն օրվա ընթացքում պատրաստում են իր վերջնական, տեսեք, շեշտում եմ, կոնստրուկցիան, ինքը կոչվում է երկարաժամկետ ժամանակավոր։ Այսինքն շեշտվում է ժամանակավոր, բայց ինքը կարա մինչև 5-10 տարի առանց որևէ պրոբլեմի օգտագործել։ Նույնիսկ եթե ինքը ցանկացած ժամ ուզենա, ինքը ցեմենտով ամրացված չի, ուղղակի փոքր վինտիկներով քանդվում է ու փոխվում է նոր կոնստրուկցիայով։ Այսինքն դա էլ առաջարկում կլինիկայի կողմից։ Այսինքն լավագույն լուծումը մանկավարժների, հաղորդավարների, բեմի մարդկանց, ինչպես նշեցիք, այն մարդկանց, ովքեր որ մարդկանց անընդհատ շփման մեջ են։ Սա իսկապես բացառիկ ուրախացուցիչ հանգամանք է, որ մենք այո կարող ենք շատ քիչ ժամանակ կարող ենք մեկ օրվա ընթացքում ունենալ եւ մեկ ատամ, եթե բացակայում է ձեր մոտ, եթե իհարկե ցուցումները կան։ Դե հա, հասկանում եմ։ Հա, եւ նույնիսկ ամբողջ ատամնաշարը։ Այսինքն նախ կային դեպքեր մի ժամանակ, որ իսկապես հնարավորությունը կար մարդու օրգանիզմը պատրաստ էր ընդունելու, բայց տեխնիկապես եւ ժամանակի առումով հնարավոր չէր լինի։ Այո։ Ես շատ-շատ ուրախ եմ, որ դուք կաք, ես շատ ուրախ եմ, որ դուք աշխատում եք իշխ պացիենտի, շնորհակալություն, որ իսկապես աշխատում եք հնարավորինս համապատասխանաբար, հա, հավասար քայլեր ժամանակակից ստոմատոլոգիային, եւ մեր բոլոր ածածողներին եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ հյուրընկալել էի Էրոդենտ ստոմատոլոգիական կլինիկայի ղեկավար տնորեն Մուրազ Գրիգորյանին։ Շնորհակալ եմ ուշադրության համար, կհանդիպենք մյուս շաբաթ, տեսություն։